Շարունակելով հանգամանքը, որ գլխավոր խնդիրը Հայաստանի ու Արցախի շուրջ պայմանավորված է մեր սահմանային ստեղծված իրավիճակով, ես կարող եմ խոսեմ ձեր հարցադրման շրջանակներում թեմայով եւ փորձեմ հնարավորություն տամ նաեւ մեր բոլոր գործընկերներին ուղղելու իրենց համար հետաքրքրող հարցեր։ Ուրեմն իրավիճակը առաջնագծում իմ համար առաջին հերթին գնահատելի հետևյալ չափանիշով։ Մենք 90-ականներ դեռ պատերազմից հետո տեսել ենք սահմանային ամենատարբեր իրավիճակների զարգացումները, սկսած սադրանքներից, լոկալ գործողություններից, ավարտած լայնամասշտաբ ռազմական գործողություններով։ Բայց ցանկացած իրավիճակում մեր առաջ գնալու դրան զուգահեռ բանակցային գործընթացում ճիշտ դիրքավորելու ամենակարևոր նախապայմանը մշտապես եղել է հայկական զինուժը։ Դա վերաբերում է եւ Հայաստանում, եւ վերաբերում է Արցախի պաշտպանության բանակում, եւ այս տեսանկյունից առաջիկա բոլոր մարտահրավերների հաղթահարման հիմքում իմ համար կարևորը Հայաստանի պաշտպանական հնարավորությունների, երբ որ ասում Հայաստանի պաշտպանական հնարավորություններ, ես միաժամանակ նկատում եմ նաեւ Արցախը, որտեղ մենք անվտանգային առումով եւ նույն համակարգում ենք, եւ անկախ այն հանգամանքից, թե հետ պատերազմյան իրավիճակում Հայաստանից կամ Արցախից ինչ հայտարարություն են հնչում, ես շարունակում եմ պնդել, որ Հայաստանն ու Արցախ իրենց անվտանգությունը կարող են ապահովել, եթե շարունակեն մնալ միասնական մեկ անվտանգային համակարգում։ Այս տեսանկյունից մեր գլխավոր խնդիրը դա հայկական զինուժի արդիականացումն է, հայկական զինուժի վերականգնումն է, որը բազմաթիվ կորուստներ է ունեցել ինչպես մարդկային առումով, այնպես էլ դիրքային, մարտավարական եւ ռազմավարական առումով, եւ միչեւ մենք չգնանք մեր զինված ուժերի արմատական եւ իրական բարեփոխումների ճանապարհով, մենք որևէ այլ պայմաններում, որևէ բանակցային գործընթացում, որևէ հարցում հաջողություններ ակնկալել ուղղակի չեն կարող։ Գիտեք, սրան զուգահեռ, երբ որ տեսնում ես, թե մեր հիմնական մարտահրավերները մի կոնդերատ ինչով են զբաղված, Հայաստանի կառավարման համակարգի տարբեր օղակները, տարբեր պաշտոնատար անձինք, ինքնին ցույց է տալիս, որ իրականում այս իշխանությունը որևէ լուրջ քայլ չի ձեռնարկում, այս տեսանկյունից մեր զինված ուժերը համապատասխան մարտական վիճակի բերելու սահմանագիծը անհրաժեշտ ինժեներական, ամրաշինական գահարմամբ ապահովելու եւ առկա անվտանգային սպառնալիքները հաղթարելու համար։ Իսկ իշխանությունը ուղղակի զբաղված է տարբեր քաղաքական գործիչների, լրատվամիջոցների, լրագրողների, առանցին քաղաքական ուժերի նկատմամբ քաղաքական տարբեր գործիքների կիրառմամբ, ճնշումներով, նրանց թվում է, թե դա ճնշում է, բայց իրականում ճնշում չէ։ Եվ վերջին միջադեպը, օրինակ, Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի Facebook-յան գրառման հետ կապված աբսուրդային իրավիճակն է, երբ ուժային համակարգի տարբեր ուղակներ փոխանակ զբաղվում են Հայաստանի եւ Արցախի ներքին կամ արտաքին համատարգության հետ կապված հարցերով, խորցում են ազդել տարբեր քաղաքական գործիչների, այդ թվում Արմեն Աշոտյանի, օրինակ, քաղաքական վարկագծի կամ գրառումների կամ հայտարարությունների բնույթի վրա։ Իհարկե, այն գործընթացները, որոնք այսօր եք նկատել, ոչ միայն Արմեն Աշոտյանի, մեր խմբակցության կամ մեր կուսակցության տարբեր ներկայացուցիչների, Հայաստան խմբակցության ներկայացնող տարբեր գործիչների, այդ թվում նաև գործող պատգամավորների, որոնք ապօրինում այս պահին են գտնվում են կալանքի տակ, իհարկե իշխանություն սրանով որևէ լուրջ խնդիր չի կարողանում լուծել, ոչ կարողանալու է ազդել կոնկրետ այդ մարդկանց վրա, ոչ կարողանալու է ազդել մեր խմբակցությունների կամ քաղաքական ուժերի ընդհանուր քաղաքական վարկագծի վրա։ Արմեն Աբրահամյան, երեկ մենք քաղաքանատես եղանք, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին հերքում է պաշտպանության նախարարն ու անվտանգության խորհրդի քարտուղարը, եւ այս ամենից խրախճանքի մեջ էր ադրբեջանական լրատվամիջոցները։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին եւ ընդհանրապես ինչպես կարելի է բացատրել այս երևույթը։ Անթույլատրել եմ համարում հարձակումները մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ուղղությամբ։ Ես միայն այն պատճառով, որ
դա թերևս այն քիչ ինստիտուտներից է, որը եւ միջև պատերազմը, եւ պատերազմի ընթացքում, եւ պատերազմից հետո հսկայական աշխատանք է տարել, ինչպես պատերազմի հետ կապված հարցերում, այնպես էլ իր գործառույթների մեջ տեղավորվող մնացած բոլոր ոլորտներում. Ակնհայտ է, որ մարդու պաշտպանը կամ պաշտպանի գրասենյակը հարձակումների, տոտալ հարձակումների են ենթարկում հենց միայն այն պատճառով, որ ուղղակի հարուստանը տեղեկացրել է այն իրականությունը, ինչը գոյություն ունի առաջնագծի տարբեր տեղամասերում, ինչի մասին խոսում են նաև տարբեր քաղաքական գործիչներ, և ի դեպ ինչի համար արգելված է մուտքը սահմանագծի այդ ուղղություն. Ես վերջին շրջանում այս մասին առիթ ունեցել եմ խոսելու, որ դրությամբ դիմել է զինված ուժերի գլխավոր շտաբապետին, որպես ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի անդամ, որպեսզի այցելեի առաջնագծի այդ տեղամաս, այցս պայմանավորված էր երկու հանգամանքով, առաջինը հանրային այն մտահոգությունները, որը ստեղծված էր պաշտպանական ռազմաճակատի այդ ուղղությամբ, և երկրորդը հանդիսանալով պաշտպանության հանձնաժողովի անդամ, ով առնչվում է և առնչվելու է զինված ուժերի բարեփոխումներին և զինված ուժերի անատարբեր փոփոխություն վերաբերող հարցերին, նպատակ ունեի ծանոթանալու ստեղծված իրավիճակին, հետագայում նաև լուծումներ առաջադրելու և բնականաբար ստեղծված իրավիճակի դուրս գալու երկեր փնտրելու այդ տեսանկյունից, բայց զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նախ օրենքի խախտման չարձագանքեց գրությանս, իսկ իմ հրապարակային արդեն արձագանքից հետո գրությանը պատասխանեց նրա վերադասը, պաշտպանության նախարարը, ով տեղեկացրեց, որ իմ այցը առաջնագիծ նպատակահարմար չի համարում. Եթե զուգահեռենք անցկացնում ստեղծված այս երկու իրավիճակների, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի և նրա աշխատանքային խմբերի կողմից առաջնագծի հատկապես այդ ուղղությամբ իրականացող աշխատանքներին և հանրային ասած որոշակի խնդիրներին, և այն հանգամանքին, որ նույնիսկ ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի ներկայացուցիչը հնարավորություն չի ստանում այցելելու առաջնագծի այդ հատված, ինքնին արդեն ցույց է տալիս, որ այս իշխանությունը ոչ միայն թույլ է տվել, որ մայիսի 12-ին առաջնագծի այդ ուղղությամբ Ադրբեջանը բռնազավթումներ իրականացնի, այլ այսօր էլ ունի քողարկելու մեծ ճակատ, և նրա համար որևէ ձևով նպատակահարմար չէ, ինչպես պատգամավորների այցը, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանի այցերն ու հետագա նաև զեկույցները. Եվ պատահական չէ, որ այս պարագայում անվտանգության խորհրդի քարտուղարը փոխանակ խոսեմ պատասխանատուների մասին, որոնց պատճառով մայիսի 12-ին թույլատրվել է Հայաստանի ինքնիշխան տարածքի բռնազավթումը և առայս ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, նա խոսում այն մասին, որ Արման Թաթոյանի պաշտպանության ժամկետը ավարտվում է, նա ներկայացնում է այլ ճակատ և իրականում ունի այլ նպատակ և այլն, այսինքն այս մարդկանց միակ նպատակը քողարկել են իրական իրավիճակը, որը կառաջնագծի այդ ուղղությամբ, որի մասին շատ-շատերը ստանում են տեղեկություններ այնտեղ ծառայություն իրականացնող անձնակազմից և սահմանամերձ համայնքում ապրող մարդկանցից, բայց այս իշխանությունը նպատակ ունի ամբողջությամբ քողարկել իր գործողությունների արդյունքում ստեղծված վիճակը և թիրախավորել բոլոր այն անձանց, ովքեր կխոսեն ճշմարտության մասին։ Պարոն Աբրահամյան, Հայաստանի իշխանությունները շարունակում են տնտել, որ Ռուսաստանը ռազմավարական դաշինք մեր գործընկերն է, անգամ Արցախի այսպես անվտանգության առումով փողում են տալիս հենց ռուս խաղաղապահներին, որ իրենք պետք է ապահովեն, բայց միաժամանակ մեր 3.5 ընթացքում նկատեցինք ՆԱՏՕ-ի ներկայացուցիչի այսպես այցը Հայաստան, տարբեր բարձրաստիճան ներկայացուցիչների հանդիպումներ. Եվ այս զուգահեռ մենք տեսնում ենք Ռուսաստան-ՆԱՏՕ հարաբերությունների լարում այս փուլում, ինչ անում Հայաստանի իշխանությունը, ձեզ համար պարզ է սա բալանսավորված արտաքին քաղաքականություն այսպես ասած, թե այստեղ ուրիշ խնդիրներ կան, ձեր դիտարկումները որոնք են։ Երկարաժամկետ դրվածքով, իմ կարծիքով այս իշխանության նպատակը
հարթակին վեկտորի փոփոխությունն է, որը նրանք կարծում են, որ կարող են իրականացնել ինչ որ անհրաժեշտ կամ իրենց համար բարենպաստ պայմանների ապահովման շրջանակներում։ Ինչ վերաբերում է կոնկրետ ՆԱՏՕ-ի ներկայացնելի այցերին, ապա Հայաստանը վերջին տասնամյակներով տարբեր ֆորմատներով համագործակցություն ունեցել է, ինչպես ՆԱՏՕ-ի որպես ռազմաքաղաքական դաշինքի, այնպես էլ ՆԱՏՕ-ի անդամ շատ երկրների հետ։ Պաշտպանության նախարարությունում իրականացված նախորդ դերերով տասնամյակներով բարեփոխումների հիմքում նաև եղել է որոշակի համագործակցություն ՆԱՏՕ-ի հետ, բայց պետք է հասկանալ, որ ցանկացած պետություն ինքը սահմանում է, թե ինչ մակարդակի, ինչ խորությամբ հարաբերություններ է ենթադրում այս կամ այն ռազմաքաղաքական դաշինքի պետությունների հետ։ Այս պարագայում գոնե այն, ինչ որ սահմանված է մեր առաջնահերթություններում, բնական է, որ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, Հայաստանը ՀԱՊԿ-ի որպես ռազմաքաղաքական դաշինքի հիմնադիր անդամ է, և այս ուղղությամբ մեր գլխավոր քաղաքականությունը իրականացնում է այս առաջնահերթությունը հաշվի առնելով։ Բայց կրկնում եմ, ես կարծում եմ, որ այս իշխանության նպատակը ի սկզբանե եղել է, և դա շարունակում է մնալ, որևէ իր համար բարենպաստ փուլում արտաքին վեկտորի փոփոխությունը, ինչը կարծում եմ մեր տարածաշրջանում ստեղծված ռազմաքաղաքական իրադարձությունների պայմաններում անխուսափելի աշխատելու է Հայաստանի շահերի դեմ։ Որպես հարցի լրացում, այս կոնտեքստում է նաև Թուրքիան, որը համարվում է ՆԱՏՕ-ի այսպես երկրներից և Հայաստանի սահմանակի, այս կոնտեքստում է նաև այսպես ռևերանսները Հայաստանի, Թուրքիայի իշխանությունների միջև, դուք ուղիղ կապ տեսնում եք այս գործընթացների միջև, որպես ես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, որ Հայաստանի սահմանակից է, ուղիղ կապ կա այստեղ, թե զուտ միայն այսպես ադրբեջանի, թուրք-ադրբեջանական տանդեմի մասին։ Ես չեմ կարծում, թե այս պահին Թուրքիան իր ներկայությունը ընդգծելու երեք հայտարարեց, որ 3+3 ձևաչափը, դա Թուրքիա և Ադրբեջանի նախաձեռնությունն է, կարճ ասեմ ինչի մասն է խոսքը, 3+3 ձևաչափը ենթադրում է տարածաշրջանային երկրների, Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, գումարած Իրան, Թուրքիա և Ռուսաստան ֆորմատ։ Սրա հետ կապված քննարկումները այս պահին շարունակվում են, Վրաստանն է, որ մի կողմից հանդես եկել հայտարարության, որ Ռուսաստանի ներկայությունը իրեն չի բավարարում և նա խնդրահարույց է համարում, չնայած ավելի ուշ որոշակիորեն փակասրել է իր մոտեցումը այս հարցում, Հայաստանի իշխանությունները հստակ դիրքորոշում դեռևս չեն արտահայտել, և այս պահին մի փոքր դժվար է ասել, թե թուրք-ադրբեջանական այս նախաձեռնության մեջ Հայաստանի ինչ ներկայացում կունենա։ Բայց մի կարևոր հանգամանք կա, որի մասին կարճ խոսեմ, ցույց տալու համար, թե ինչ վտանգներ կարող է լինել այս ձևաչափում Հայաստանի ներկայությունը։ Նախ ես մտավախություն ունեմ, որ Թուրքիան և Ադրբեջանը ամեն ինչ անելու են, որպեսզի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը, որի միջոցով վերջին տասնամյակներում իրականացվել է բանակցային գործընթացը, վերափոխվի և ըստ էության հարցը տեղափոխվի 3+3 ձևաչափ։ Շատ ավելի կոնկրետ ասած, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատում երկար տարիներ Թուրքիան անդադ փորձել է կարգավիճակ ստանալ և միջնորդական դերակատարություն ստանձնել, ինչին բնականաբար դեմ է եղել Հայաստանը, և նրա մուտքը այդ ֆորմատ որևէ ձևով չի հաջողվել, բայց ներկայումս Թուրքիան և Ադրբեջանը դիտարկում են այդ 3+3 ֆորմատը, նաև Արցախին վերաբերող հարցերը վերելու այս ֆորմատ, և ինքնին Թուրքիայի ներկայությունը Արցախի հետ շուրջ տարվող բանակցություններում շատ ավելի ընդլայնված դարձնելու համար։ Մյուս կողմից դեռևս պարզ չէ, թե հետագայում նաև այս ձևաչափը իր մեջ ինչ ենթատեքստեր ունենալու կամ քննարկման ինչպիսի ճակատ է ունենալու, որտեղ կրկնում եմ, սրա հետ կապված մանրամասներ դեռևս ներկայացված չեն։
Ձեզ համար հայտնի է ինչ դրական ազդակների մասին են խոսքարարծով, վերջի շրջանում Քայլասարի հետ է կապված, թե այլ բաներ կան, որոնցից հարությունը տեղյակ չէ։ Ցավոք, Արցախի եւ Հայաստանի շուրջ տարվող գործընթացի հսկայական մաս այսօր շարունակում է մնալ չհանրայնացված։ Եթե նույնիսկ հաստական կամ տարբեր աղբյուրներով շրջանառվող տեղեկությունները դիտարկման չենթարկենք, ապա այս իշխանությունների կեցվածքը, վարած քաղաքականությունը դիրքավորումը ինքնին ցույց է տալիս, որ որևէ գործընթացում նվազագույնը այս փուլում Հայաստանը չի կարող որևէ գործընթացը շահած դուրս գալ։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, երբ որ Հայաստանը հանդես է գալիս որպես բռնցքամարտիկ, այդ բռնցքամարտիկի նակդաունը ենթարկել, ու այդ նակդաունը ենթարկված բռնցքամարտիկն ասում է, որ մնացած հարցերը մենք լուծելու ենք բանակցությունների միջոցով։ Այսինքն մենք մի հարթակում ենք, որտեղ մենք ընկած վիճակում ենք բառից ունի իմաստով, իսկ մեր դիմաց եղած երկու սուբյեկտները, Թուրքիան եւ Ադրբեջանը, ոչ միայն մեզ այդ հարվածը հասցնողն են, այլ որևէ ձեւով թույլ չեն տալիս, որպեսզի մենք բարձրանանք մեր դիրքից։ Հիմա մենք պարկած վիճակում, որևէ պարագայում չեն կարող այնպիսի բանակցություններ առաջ մղել, որը նպաստավոր լինի Հայաստանի եւ Արցախի համար։ Երբ որ իրական դաշտում հանդես եկող հանդիմադիր ուժերը հայտարարում են, որ այս իշխանությունը պետք է հեռանա, իհարկե դրա հիմքում եղած պատճառները շատ-շատ են, բայց դրանցից մեկը այն է, որ այս որակի իշխանությունը, եկին այս վիճակի հասցրած իշխանությունը եւ այս կարգավիճակում գտնվող իշխանությունը չունի որևէ հնարավորություն էֆեկտիվ գործընթաց վարելու եւ Հայաստանի ու Արցախի համար նպաստավոր որևէ լուծում առաջադրելու համար։ Ցավալիորեն ինչ գործընթացի մասին է խոսում են, սկսած սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա, վերջացած Արցախի կարգավիճակի կամ Արցախի բնորոշման իրավունքի իրացման հետ կապված ցանկացած հարց, ցանկացած պարագայ մենք զուգահեռ հաշվենք առնում այս իրականությունը, այսինքն այն կարգավիճակը, որում գտնվում են Հայաստանի իշխանությունները, որը ցավալիորեն որևէ ձևով որևէ լավատեսություն չի ներշնչում։ Պարոն Աբրահամյան,